Բարև բոլորին, այսօր փետրվարի 16-ն է և լուսնային 8-րդ օրը, որը սկսվում է ժամը 10:44 ռոպեից մինչև փետրվարի 17-ը ժամը 11:02 ռոպե։ Փետրվարի 16-ին ժամը 19:01 ռոպեից մինչև 23:39 ռոպե իհարկե Հայաստանի ժամանակով լուսինը կլինի կանգնած դիրքում, Փորձեք այդ ժամանակ ոչինչ չսկսել, ոչ մի կարևոր գործեր չանել։ Օրվա գույնը դա մանուշակագույնն է։ Օրվա քարերն են՝ յաշման, խրիզոլիտը և նռնաքարը։ Լուսնային 8-րդ օրվա խորհրդանիշն է՝ ֆենիքսը, գանձատուփ, կրակ, նաև սիրամարգեր, դժբախտություն բերող։ 8-րդ լուսնային օրը բարենպաստ է ցանկացած նոր բիզնեսի, այդ թվում ճանապարհորդության համար։ Բարենպաստ օր է նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Շատ լավ է նորը սկսել այնտեղ, որտեղ քանդվել է հինը։ Օրը հարմար է հագուստը վերանորոգելու և հին հագուստից նորը վերափոխելու համար։ Ապաշխարության, մաքրագործման, կրակից մաքրման և վերափոխման օրը։ Կարող եք այսօր մարդկանց ասել այն, ինչ մտածում եք իրենց մասին, այն էլ կուտակվածը։ Լավ է այսօր ներողություն խնդրել ձեր սխալների համար։ Նայելով գրակին հերթով հիշեք անցյալի դժգոհություններն ու անախորժությունները, այն ամենը, ինչ ինքնին գալիս է ձեր մտքին, և պատկերացրեք, թե ինչպես է այդ ամենը այրվում գրակի մեջ և ինչպես է այն լքում ձեզ։ Այսօր անցյալի ողջ բեռը ձեզանից շատ ավելի արագ կհեռանա, քան մյուս օրերին։ Ավելի հեշտ կլինի ներել ուրիշներին այն սխալների համար, որոնք նրանք պատճառել են ձեզ։ Մի մոռացեք նաև ներել ինքները ձեզ և հեռացրեք ձեզանից բոլոր պահանջները, որոնք կուտակվել են ձեր մեջ։ Նաև ներողություն խնդրեք Աստծուց։ 8-րդ լուսնային օրը տեսած երազները պարունակում են օգտակար տեղեկություններ և հուշումներ չլուծված խնդիրների համար։ Հղիություն 8-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխային դժվարին, բայց լուսավոր ու անմոռանալի իրադարձություններով լի կյանք է սպասվում։ Նրան սպասում են վերելքներ ու վայրեջքներ, երջանկության պահեր ու մեծ հիասթափություններ։ Նրանց բնորոշ է ոչ գրավիչ արտաքինն ու արտասովոր ամրությունը։ Ամեն անգամ իջնելով ավելի ու ավելի ցածր, նրանք վերածնվում են և ավելի մեծ բարձունքների են հասնում։ 8-րդ լուսնային օրը ծնված երեխան ամենից հաճախ զրկված է արտաքին գեղեցկությունից, սակայն լուսինը նրան առատորեն պարգևատրել է հոգևոր գեղեցկությամբ։ Խելքը, գիտելիքը, աշխատասիրությունը, պարկեշտությունն ու բարի կամքը այսօր ծնվածների հիմնական հատկանիշներն են։ 8-րդ լուսնային օրը ծնվածն ավելի հավանական է, որ շրջապատի ուշադրությունը գրավի իր աշխատանքով և գիտելիքներով, քան արտաքին փայլով։ Նախելացի է, աշխատասեր, պարկեշտ, ընկերասեր, բիզնեսում հաջողակ և մշտապես փորձում է նոր գիտելիքներ ձեռք բերել։ Նա միշտ ձգտում է գնալ այնտեղ, որտեղ իրեն չեն խնդրում, և կարող է չհաշվարկել իր ուժը և գերլարվել։ Բայց միևնույն ժամանակ նա մեծ հնարավորություն ունի վերադառնալու և ամեն ինչ կրկնել, սկսելու, կրկնելու, հաշվի առնելով իր սխալները։ Նա չպետք է մոռանա իր անցյալը, պետք է վերադառնա ակունքներին, կուտակի տեղեկատվություն, առաջ շարժվի և կատարելագործվի։ Նրանից շատ ջանք կպահանջվի մարդկանց կողմից լավ վերաբերմունք վաստակելու համար։ Այսօր նաև հաճախ են ծնվում ալքիմիկոսներ։ Սանրվածք. Որքան ավելի անհնազանդ տեսք ունենաք, այնքան ավելի հավանական է, որ ուրիշների կողմից բացասական վերաբերմունք ստանաք։ Նույնիսկ ձեր նշումը, որ դուք այսօր այցելել եք Վարսավիրանոց, կարող է ինչ-որ մեկին ձեր դեմ հանել։ Եթե այսօրը կտրեք ձեր մազերը, ապա գործնականում առողջական խնդիրներ չեն լինի, մաշկետ կապված խնդիրներ կունենաք, ատամները կարող են ցավել։ Բայց մի փորձեք շատ կարճացնել ձեր մազերը։ Ինչպես էլ որ կտրեք ձեր մազերը, նրանք ձեզ շատ դուր կգան։ Մազերի ներկում հրաժարվեք ներկելուց, որպեսզի չհամարվեք անլուրջ մարդ։ Դիմացինները կնայեն ձեզ և կարող են նախանձել կամ նաև զրպարտել։ Գործընկերներն ու վերադասները անշուշտ կնկատեն ձեր արտաքինի ցանկացած փոփոխություն և կսկսեն տրտընջալ ու զրպարտել։ Իսկ դա նշանակում է, որ ձեզ այլևս լուրջ չեն վերաբերվի։
կխոչընդոտեն ձեր կարիերայի առաջխաղացմանը։ Իսկ աշխատավարձի բարձրացման ժամանակ ձեզ կշրջանցեն։ Բացի այդ, նրանք, ովքեր իրենց մազերը ներկում են լուսնային 8-րդ օրը, կարող են դժվարությամբ աշխատանք գտնել։ Նրանց սպասում են դրամական խնդիրներ, նաև հաղորդակցման խնդիրներ։ Բիզնես և աշխատանք։ Հաջողություն կբերեն աշխատանքային գործողումները։ Դուք կարող եք ռիսկային գործարքներ իրականացնել, բայց միայն այն դեպքում, եթե իրավիճակը կրիտիկական է, և դուք եք դիմում բիզնեսը փրկելու համար, և խոշոր ֆինանսական գործարքներ փորձեք չկնքել։ Կարող եք վերադառնալ անավարտ գործերին, շտկումներ ու փոփոխություններ անել դրանում, և հաջողության հասնել։ Նաև կարող է լարված լինեք, որն էլ կհանգեցնի վեճերի և նյարդային մթնոլորտ կարող է լինել ձեր աշխատավայրում։ Մի վախեցեք նոր ոչ ստանդարտ որոշումներ կայացնելուց։ Անձնական կյանք։ 8-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ սեռական շփումներից։ Դուք կարող եք այրել ձեր անցյալը, անցյալի կամուրջները, կտրել այն և սկսել կյանքը նորովին։ Կարծես հենց այսօր եք ծնվել։ Ամուսնության համար բարենպաստ է լուսնային 8-րդ օրը։ Նաև բարենպաստ է նոր ծանոթությունների համար։ Եթե այսօր առաջին ժամադրություն ունեք, պատահաբար ոչ մի ավելորդ բան մի ասեք։ 8-րդ լուսնային օրը զգուշացեք, որ չհիվանդանաք։ Հիվանդությունները վտանգավոր են և երկարատև։ Հնարավոր են լուրջ բարդություններ։ Առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնել աղեստամոքսային տրակտին։ Զգուշ եղեք ծովում և իհարկե լողավազանում։ Էզոտերիզմ։ Վատ է այրվել լուսնային 8-րդ օրը։ Նույնիսկ ավելի վատ, եթե էլեկտրականությունը անջատվի, նույնքան վատ, որքան մումը մարի։ Երազներին կարելի է վստահել, նրանք կարող են ձեզ որոշակի հուշում տալ, տեղեկատվություն, որն անհրաժեշտ է իրականում ապրելու համար։ 8-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել, եթե դրանք ճիշտ մեկնաբանվեն, կարող են օգնել լուծել կյանքի կարևոր խնդիրները ներկայում և ապագայում։ Միգուցե անցյալից ինչ-որ պոչեր կան, դրա համար երազները կօգնեն պարզել դա։ Այսօր անպայման մում վառեք տանը։ Այսօր կարող եք անել սովորական բաներ, տնային ինչ-որ գործեր, թիմային աշխատանք, նաև կարող եք հաշտվել ընտանիքի անդամների հետ և իհարկե ռոմանտիկ ժամադրության գնալ։ Եվ պետք է խուսափեք այսօր խոշոր ֆինանսական գործարքներից, հոգնեցնող վարժություններից, կարևոր պայմանագրերի կնքումից և ալկոհոլից և իհարկե չափի շատ ուտելուց։ Եվ իհարկե այսօր ուրբաթ օր է և դա համարվում է Վեներայի օր։ Այսօր կարելի է նվիրել ընտանիքին, ընկերների հետ հանդիպմանը նույնպես։ Նաև լուսինն է գտնվում ցուլ նշանում։ Դա նշանակում է կարող եք այսօր շատ հանգիստ գումարներ վաստակել, զբաղվել ձեր գեղեցկությամբ, հետևել ձեր արտաքին տեսքին նույնպես։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։